Շնորհակալություն, ազգային ժողովի հարգելի փոխնախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Քիչ առաջ ազգային ժողովի ամբիոնից ելույթ ունեցավ Հայաստան Դաշինքի պատգամավոր Գառնիկ Դանիելյանը, ու մենք բոլորս հնարավորություն ունեցանք լսելու այն ելույթներից մեկի կրկնօրինակը կամ նմանակումը, որոնք որ լսվում էին 2023 թվականի սեպտեմբերին Լեռնային Ղարաբաղի ազգային ժողովում։ Գրեթե նույնական ելույթ, գրեթե նույնական բառապաշարով, գրեթե նույնական բառամթերքով ու գաղափարախոսությամբ։ Լեռնային Ղարաբաղի ազգային ժողովում հնչած ելույթների մեջ էլ էր, որ դաշնակցական, մերձդաշնակցական, քոչարանական, Սերժ Սարգսյանական Լեռնային Ղարաբաղի պատգամավորները փորձում էին Հայաստանի Հանրապետության իշխանություններին անվանել ազգակործան, հողատու, իրենց էլ անվանել ազգափրկիչ, հայրենասեր, ազգային ու նմանատիպ այլ պերջ ու վսեմ բառերով։ Ուզում եմ հիշեցնել բոլորիդ, որ այդ նույն պատգամավորների ձեռամբ ընտրված նախագահը ընդամենը այդ ելույթներից օրեր անց ստորագրեց Լեռնային Ղարաբաղի լուծարման մասին հրամանագիրը։ Ու այդ փաստը գրվել է արդեն պատմության դասագրքերում։ Այդ փաստը գրվելու է բոլոր պատմության դասագրքերում, որ Լեռնային Ղարաբաղում իշխանության եկան դաշնակցական, քոչարանական, Սերժ Սարգսյանական ուժերը ու նրանց կողմից ընտրված նախագահ ստորագրեց Լեռնային Ղարաբաղը լուծարելու մասին հրամանագիրը։ Ու դա առհասարակ ոչ մի քաղաքական ուժի այդ պրոցեսում ներգրաված երբեք ու կյանքի ոչ մի դրվագում չի հաջողվելու մաքրել իր քաղաքական ճակատից։ Ու ակնհայտ է, սիրելի քաղաքացիներ, մի կարևոր բան։ Երբ որ նույն մարդիկ լրիվ նույնական խոսույթով փորձում են գեներացնել գրեթե նույնական պրոցես, ապա ակնհայտ է, որ այդ պրոցեսի վերջնարդյունքը ևս պիտի որ նույնը լինի։ Ակնհայտ է, որ երբ որ նույն մարդիկ, ովքեր Լեռնային Ղարաբաղում ընտրված իշխանությանը հեռացրեցին իշխանությունից, բերեցին իրենց իշխանությունը, նշանակեցին իրենց մարդուն իշխանության, հետո այդ մարդու ձեռամբ լուծարեցին Լեռնային Ղարաբաղը, ակնհայտ է, որ երբ որ Հայաստանում փորձում են գեներացնել նույնական պրոցես նույն բառամթերքով, հետապնդում են միևնույն նպատակը։ Ու երբ որ խոսում եք նրա մասին, իշխանությունը մեզ երաշխիք չի տալիս, իշխանությունը եկեք ես որպես իշխանության ներկայացուցիչ մի շատ կարևոր երաշխիք տամ հիմա ձեզ ու Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին։ Եթե հանկարծ ինչ-որ մի հրաշքով այս մարդկանց նախաձեռնած պրոցեսը հաջողի, որպես այդպիսին ինչ իհարկե հեքիաթների ժանրից է, բայց ամեն դեպքում, եթե հաջողի, այդ պրոցեսի վերջնարդյունքը մեկն է, Հայաստանի Հանրապետության լուծարման հրամանագիր, ինչպես Լեռնային Ղարաբաղում, նույնական 100%-անոց երաշխիք ենք տալիս դրա, 100 չէ, 101, 152, 100%-անոց երաշխիք ենք տալիս դրա, ու դա ակնհայտ ճշմարտություն է, սիրելի քաղաքացիներ։ Որովհետև աննորմալ է սպասել այլ բան մի քաղաքական շարժումից, որի լիդերը, բացի Ալիևի փաստաբանը լինելուց, ուրիշ բան չի անում։ Առավոտի ցիրիկու շրջումը Հայաստանի Հանրապետությունով մեկ տեղ-տեղ մեքենայով, տեղ-տեղ ոտքով ու հայտնում է հետևյալը. «Այս իշխանությունը պատերազմ բերող է, այս իշխանությունն է հրահրել պատերազմը, այս իշխանությունն է բերել պատերազմը»։ Բացարձակ փաստաբանություն, որը ես կարծում եմ, օրինակ Ադրբեջանի շահերի ներկայացուցիչները տարբեր միջազգային դատարաններում, ինձ թվում է, շատ սիրուն կերպով այդ ելույթների այդ կտորները պարբերաբար կօգտագործեն իրանց պաշտպանական ճառերում ու կամ այլ վայրերում։ Հայաստանի Հանրապետության իշխանությանը մեղադրել պատերազմ հրահրելու, պատերազմ բերելու մեջ կարող է անել միայն Ալիևի փաստաբանը։ Ու ես այո հայտարում եմ, այն մարդով նման բան է հայտարում, նա Ալիևի փաստաբան, նա ադրբեջանական ռեժիմի փաստաբան, ուրիշ ոչինչ։ Բայց սա, ի դեպ, այդ ստերից եզակին չի կամ միակը չի այն ստերից, որ հորդելով այսպես մեռոնի տեղ սղացնում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վրա։
Սիրելի քաղաքացիներ, եթե կհիշեք, սրանից մոտ 10 օր առաջ այդ շարժման առաջնորդներից մյուսն էլ հայտարարել էր, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից 4-5 պատգամավոր արդեն զանգել ու իրենց աջակցությունն են հայտնել իրենց շարժմանը։ Հիմա այստեղ է Հայաստան Դաշինքի, այսինքն այս շարժման բուն ստեղծող հովանավոր կամ չգիտեմ, մի խոսքով դուք ավել լավ գիտեք, ինչպես է ձեր դերը կոչվում այդ շարժման մեջ արգելի գործընկերներ։ Այստեղ եք, մի հատ խնդրում եմ, էլի մատով ցույց տվեք մի պատգամավորի, որ ձեզ զանգել աջակցությունը հայտնել։ Մի հոգու ցույց տվեք, էլի, որ ձեզ զանգել աջակցությունը հայտնել։ Դե նկատի ունեմ, սիրելի քաղաքացիներ, այս մարդիկ ուղակի մի նպատակ ունեն, այսպես հավաքվում են երեկոյան կամ ցերեկոյան, հավաքվում են, ստեր են ասում իրար, ուրախանում են դրանից, գոռում են, ծափ են տալիս, գնում են տներով։ Հիմա ձեզ ասել են Հանրապետության հրապարակում հավաքված սիրելի քաղաքացիներ, մեր քույրեր ու եղբայրներ, ձեզ ասել են, որ 4-5 քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից պատգամավոր աջակցությունը հայտնել այս մարդկանց, ստել են, թեկուզ մի հոգի չի հայտնել, բայց այդ մեծ հաշվով այդքան էական չի, որտեղ իշտ դուք վաղուց պետք է հասկացած լինեք, որ այդ մարդիկ վաղուց թքած ունեն, թե ինչ են ասում ձեզ, թքած ունեն, սուտ են ասում, թքած ունեն, ճիշտ են ասում, որտեղ եթե թքած չունենային, ամեն երեկո չէին հավաքվի ու ստի ընթերցանության ժամ չէին հայտարի, որը պիտի ստիպված լինեին հաջորդ օրը հերքել։ Բայց չնայած մեծ հաշվով այլ բան նորից եմ ասում, սպասել մեծ հաշվով չերել կարելի։ Երաշխիքների հարցին վերադառնալով ես նորից ուզում եմ շեշտել։ Մեր երաշխիքները մեր միջազգային լեգիտիմությունն է։ Մեր երաշխիքները միջազգային հանրությունն է։ Մեր երաշխիքները Հայաստանի Հանրապետության օրեցօր զարգացող հարաբերություններն են Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, Եվրոմիության հետ, միջազգային այլ կարևոր գործընկերների հետ։ Այս մարդկանց առաջարկած երաշխիքը Սամվել Շահրամանյանն է։ Խնդրեմ, ընտրությունը յուրաքանչյուրինն է, բայց չգիտես ինչի, ինչ-որ մի բան ինձ վկայում է, որ ձեր առաջարկածը մեր առաջարկածից մի քանի անգամ ավելի ցածր ու շատ ավելի վատ երաշխիք է, որովհետև երբ որ գնում եք Կիրանց կամ գնում եք Հայաստանի Հանրապետության այլ մարզ ու փորձում եք քաղաքացիներին համոզել, թե իբր պետք է կռվել, պետք է պաշտպանել, պետք է այս անել, պետք է այն անել, բայց այդ քաղաքացիներին չգիտես ինչի չեք պատմում այն մասին, թե այդ շարժման այդ առաջի շարքերում կանգնած մարդկանցից, ով իրա որդուն ինչ հոդվածով է կոնկրետ բանակից ազատել, որովհետև եթե սկսեք այդ թեմայից խոսալ, ինձ չի թվում, որ այդ մարդկանց ձեր ասածը էլի կշարունակի համոզիչ թվալ ու կամ առհասարակ մինչև հիմա համոզիչ է թվում։ Սիրելի քաղաքացիներ, Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան ու անկախ պետություն է, ու սա շատ մարդկանց դուր չի գալիս, ու նաև այս պատճառով է, որ տարատեսակ ռուսական պրոպագանդիստներ, օրինակ 23 թվականին հայտարարեցին, որ պետք է Հայաստանում ընդդիմադիր շարժումը ղեկավարի Վազգեն Գալստանյան, ում եկեղեցական անունը Բագրատ Գալստանյան է, 23 թվականի սեպտեմբերին մասնավորապես։ Դրանից մի քիչ առաջ էլ նույն բանը հայտարարել էր Ռոբերտ Քոչյանը առանց անուն տալու։ Ակնհայտ է, թե ովքեր են սպասարկում այս շարժումը, ակնհայտ է, թե ովքեր են կանգնած այս շարժման հետևում, ակնհայտ է նաև, որ հենց այդ ամենի բերումով այս շարժումը արդեն մարած է։ Բայց չի կարելի բացառել, որ յուրաքանչյուր մարող շարժում ինչ-որ մի պահի ունենում է ինչ-որ ագրեսիվացման փուլ։ Ես կխնդրեմ, որ այդ մարգինալացման ու ագրեսիվացման փուլի շրջանում փորձեք ըմբռնումով մոտենալ մեր այն քաղաքացիներին, ովքեր տուրք կտան այդ մարգինալացած ու ագրեսիվացած շարժման առաջնորդներին, որպես այդպիսին, տուրք չտալ նրանց կողմից տարածվող ատելության խոսքին, նրանց կողմից տարածվող թշնամական քարոզին, ստերին, կեղծիքներին, որոնք ամենօրյա ռեժիմով դուրս են ժայթքում եկեղեցու բակում, ինչը կարծում եմ կատարել է պես հայտարարությունը իր բնույթով այնուամենայնիվ։ Այս ամեն ինչը ես վստահ եմ, որ դուք ինձնից էլ ու այստեղ նստած յուրաքանչյուրից էլ շատ ավելի լավ եք հասկանում, ու մի անգամ չի, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ապացուցել են իրենց ողջախոհությունը, իրենց խելամտությունը, ու դուք դա անում եք ևս մեկ անգամ, տուրք չտալով հերթական օտարերկրյա ծագում ու ծագումնաբանություն ու ինչու ոչ նաև գաղափարական հիմք ունեցող շարժումը կամ շարժմանը։ Շնորհակալություն։
Քրիստինե Վարդանյան։